Կարծում եմ, որ հենց գործընթացը մաքսիմալիզացիան ստեղծելու ոչ հարցականի տակ չէ, այլ հարցը թե ինչպիսի դիրքերով եւ ինչ պոտենցիալով Ռուսաստանը կմոտենա այս գործընթացին եւ ինչպես նա կարողանա դուրս գալ Ուկրաինայից ճգնաժամային իրավիճակից։ Ակնհայտ է մի բան, որ այն ինչ տեղի ունեցավ Ուկրաինայում, սա բացի ներքին լոկալ խնդիրներից եւ շահերի բախումներից ունի նաեւ շատ ավելի գլոբալ աշխարհակաղակական մրցակցություն։ Հիմքը հենց այս աշխարհակաղակական մրցակցությունը եւ փաստացի ներքին դժգոհությունները եւ հեղափոխական այդ գործընթացը վերջին հաշվով տրանսֆորմացվեց ավելի գլոբալ գործընթաց։ Եվ եթե Ռուսաստանը կարողանա պահպանել իր ազդեցությունը այդ գործընթացների վրա, հայ եւ կարողանա Ուկրաինայում ունենալ գոնե այն դերակատարությունը, որը կար մինչեւ հեղափոխական գործընթացները, որովհետեւ ավելի պակասին փաստացի Ռուսաստանը պատրաստ չէ եւ հասկանում է, որ այդ դեպքում նա կկործանի իր դերը որպես կայսրություն, որպես Եվրոմիության հետ հավասար կամ մրցակցող ուժ, հա։ Դրանից կապված նաև պարզ կլինի, թե ինչ տեսք ունենա մաքսային միությունը։ Իհարկե, Հայաստանը այն պետությունն է իսկապես, որը արդեն իսկ այդ աշխարհակաղակական հակամարտության մեջ ընտրել է իր ճամբարը, եւ եթե մենք տեսնենք Ուկրաինայում Ռուսաստանի դիրքերի թուլացում, միանշանակ կարելի է պնդել, որ դա կանդրադառնա նաև Հայաստան, նաև Հարավային Կովկասում Ռուսաստանի դիրքերի վրա եւ ընդհանրապես Հայաստանի ներգրավվածության միջազգային տարբեր գործընթացներում։ Այսինքն արևմուտքը երբեք չի համանափակվելու Ուկրաինայում հաջողություն հասնելու բարակայում, երբեք չի համանափակվելու Ուկրաինայով, այլ փորձելու է նաև Ռուսաստանի դիրքերը թուլացնել նաև հարակից տարածաշրջանում եւ առաջերթին Կովկասյան տարածաշրջանի մասին է խոսքը։ Բայց իմ կարծիքով այս պայդրությամբ խոսել նրա մասին, որ Ռուսաստանը պարտվում է կամ կարող է լուրջ գործներ ունենալ Ուկրաինայի մասին, Ուկրաինայում բավական վաղ է։ Մենք տեսնում ենք, որ նրանք ունեն լուրջ սոցիալական աջակցություն հենց Ուկրաինայի ներսում, արևելյան ռեգիոնները այդ պետության ամբողջությամբ պաշտպանում են Ռուսաստանին, եւ երկրորդը մենք տեսնում ենք, որ անգամ այն սանկցիաները կամ ճնշումները, որոնք արևմուտքը փորձում է կիրառել Ռուսաստանին, այս պայդրությամբ ըստ երևույթին այդքան էլ չեն վախեցնում պաշտոնական Մոսկվային, եւ նրանք շարունակում են մրցակցությունը արևմուտքի հետ, նաեւ ինչու՞ չէ, պատրաստում են հակընդդեմ սանկցիաներ կիրառել եւ դրանով պաշտպանել իրենց տնտեսական շահերը։ Հստակեցում ուղղակի, որոշի Հարավային Կովկասում, եթե թույլանա Ռուսաստանը, Հայաստանի ինտեգրացիոնը փոխվի, ավելի հստակ ինչ նկատում ենք, ավելի քիչ նվազ չափով կմասնակցի մաքսային, թե ընդհանրապես գործընթացի։ Չէ, խոսքը մաքսային միությանը չէ վերաբերվում, այլ արևմուտքի հետ տարբեր ծրագրերի մասնակցությանն է, հա, կոնկրետ նույն Եվրոմիության հետ քաղաքական համագործակցության զարգացման։ Որտեղ ակնհայտ է մի բան, ես ինչ տեղի ունենում Ուկրաինայում, ես այդ դիտարկում եմ զուտ որպես նույն իրենց ներքին խնդիրները մի կողմ թողած, հա, աշխարհակաղակական մրցակցություն Ռուսաստանի եւ Արևմուտքի միջեւ, եւ եթե Արևմուտքին հաջողվում է այսօր ինչ որ չափով սահմանափակել Ռուսաստանի ազդեցությունը Ուկրաինայում, ապա միանշանակ է, որ նրանք փորձելու են նույնը անել նաեւ հարակից տարածաշրջաններում, այսինքն արևմտյան քաղաքական առաջնորդների պատկերացմամբ եկել է այն հստակ ժամանակը, երբ պետք է ֆիքսել սառը պատերազմից տևող, հա, մինչև ներկա ժամանակներից տևող այս աշխարհակաղակական մրցակցության հաղթողներին եւ պարտորներին, որովհետեւ ակնհայտ է, որ խորհրդային միության փլուզումից հետո բոլորը հասկանում են, որ փաստացի Ռուսաստանը պարտվեց այդ մրցակցության մեջ, բայց այդ պարտությունը երբեք չի ֆիքսվել, եւ դա էր պատճառը, որ ժամանակակից Ռուսաստանը փորձում էր վերականգնել իր ազդեցության գոտիները եւ վերականգնել այն, ինչ կար միության ժամանակ։ Եվ եթե այսօր արևմուտքին հաջողվում է թույլ չտալ դա Ուկրաինայում, ապա տրամաբանական է, որ արևմուտքը փորձելու է հստակորեն ֆիքսել այդ հաղթանակը Ռուսաստանի հանդեպ, հա, եւ այդ հաղթանակը ֆիքսելու համար իհարկե անհրաժեշտ է լինելու թույլատրել նրանց դիրքերը նաեւ մեր տարածաշրջանում։ Հայաստանի պարագայում դա իհարկե Հայաստանին տարբեր գործընթացներից մեկուսացնելու միջոցով դա եւս մի գործիք է, որը, այսպես ասած, կողմնակի կարող է հակազդել Ռուսաստանի վրա։